հակառակորդի դիրքերի հայտնաբերում ու հետախուզում, սա հատուկ ջոկատայինների առաջին գործողությունն է։ Զորավարժություն, բայց մարտական գրակով։ Հանրապետության գրեթե բոլոր հատուկ նշանակության զորավարժանումները տարբեր դեղանքներում նախապես կազմված սցենարով հստակ գործողություններ են իրականացնում։ Հետախույզներն աշխատանքն ավարտում են, սկսվում է գրոհը։ Ինտենսիվ եւ դիպուկ կրակ անսպասելի ու արագ հարձակում։ Դիրքը եւ հատուկ պահպանվող օբյեկտը պետք է նախ գրավել, ապա ոչնչացնել։ Հատուկ ջոկատայիններից առաջին առաջադրանքի կատարումը շատ ժամանակ ու ռեսուրս չի տանում։ Պայմանական թշնամին կորցրել է մեծականակ կենթանի ուժ, դիրքը մեր տղաների ձեռքում է, հաջորդում է թշնամական օբյեկտի պայթեցումը։ Նույն ժամանակ դարանակալած հետախույզներն էլ սպասում են թշնամական ավտոշարասյանը։ Մեքենայում սցենարի համաձայն կարևոր փաստաթղթեր են։ Մի քանի րոպե եւ մեքենան պայթեցվել է, թշնամին ոչնչացվել, կարևոր փաստաթուղթն էլ հատուկ ջոկատայինների ձեռքում է։ Զորավարժությունների ժամանակ շատ կարևոր փոխհամագործակցություն է հատուկ նշանակության տարբեր ստորաբաժանումների միջև, եւ հատուկ նշանակության ստորաբաժանումները ցուցաբերեցին բարձր պրոֆեսիոնալիզմ, նպատակասլացություն եւ անձնորոշություն։ Առաջադրանքը կատարված է բարձր մակարդակով, հրամանատարությունը գոհ է։ Արչեւում հաջորդ, ավելի բարձ սցենարով վարժանքներն են։ Մուշեղի Սախանյան, Արմինե Սիմոնյան, Նորայր Դանիելյան, Լուրեր։